Հնարավոր են ինչ-որ սրացումներ իրավիճակի, չգիտեմ դուք խաղաղ կոչ եք անում, բայց այսքան խաղացան օրով մենք տեսել ենք, որ իշխանությունները ընդունակեն զանազան հանցագործությունները, ցուցարարական դատարանը, ցույց հակառակ մտածողների արդեն մի քանի օր է կիսապակ եթե միջան փողոցների կողմերից քրոշանի եւ քանի կողմից այսօր սպասվում է փակել եւ հիմա այսպես փակել է ողջ երևանի ժամը ինչպես արդեն փակել է պահանջանի այս հեռախոսի Փաստորեն, որպեսզի թույլ չտա մոտենալ ազգային ժողովի շենքին, ամեն ինչ անում են, որպեսզի, հա, ուզում են ամեն գնով անպայման շարժիչի այսօր վարչապետի թեկնածու առաջարկել ազգային ժողովի շենքին։ Շարժիչի իրավաբան բնորները արդեն հզորացել են երկու հազար հնարավորություն միստը գումարել, միստը իրենք արտագնա պիտի անեն, ինչպես քրան գնացել։ Այսինքն հնարավոր է նորից գնան Երևանից։ Չնայած հանձնաժողովի մանկավարը գնան, ամա կարող է Թիֆլիսում միստը առնեն։ Վտարանդի կառավարություն ձևավորում։ Այդ կողմից հիմա Երևանի մոտ 8-ին դա կարևոր քաշմերուկներում ճանապարհային հանգստի ակտիվացան վիճակն է։ Որպես մենալ արդյուն, ոստիկանությունը ստիպած է ուժերը նաև վերաբաշխել կառավարությունը։ Չէ, այս ագրավներն են, նկարը մարհանող մեքենաներով էվակուացիա։ Ագրավների մի հարյուր փակում են կամ մեքենան խախանվում է։ Դա վերևից մեքենան ավտոտրանսպորտային կետանցումի մեջ ճանում են արագ հեռացնել, ընդհանրապես քաղաքի տրանսպորտային Պարոն Պարսյան, ի՞նչ ենք տեսնում, մարդիկ արդեն ոտքի են ելնում, հա, կարծես այս վերջին երկու օրին ակտիվություն է նկատվում։ հաշիշները մեր մասից քաշել են։ Ահա, այո։ Հիմա չեմ քվարկել, որպես երբ։ Դուք մարդը քույս ու շանս են տեսնում, որպեսզի խափանեն Սերժիկ Սարգսյանի վերադարձի իշխանությունը։ Սերժիկ Սարգսյանի տված մնացները անձամբ բոլորը զգում։ Այս տղերքից եթե առանձին փորձեք հարցնել, ամեն մեկը մի վարքի տարվում, վարքի տարվում, ամեն մեկի ընտանիքի ախպեր է, քույր է, բոլորը արտագաղթ են։ Մեր հաշվարկներով ամեն 8-րդ մարդը, 8-րդ ընտանիքը երկրից արտագաղթել է անցած 10 տարում։ Բոլորիս ընտանիքը այս հարազատների մեջ այդպեսի մարդ կա։ Ես էլ եմ ունիջակը։ Ո՞նց ավելի վատ։ Մի խոսքով, այդ վնասատուն քիչի հեռացնել աշխատանքը։ Հաջորդ գործողությունները կասեք ինչ են սպասում։ Խափանել Սերժիկ Սարգսյանի վերադարձի իշխանությունը։ Եթե չեն թողնում մոտենալ ազգային ժողովին ամեն գնով վերադարձի իշխանությունը։ Ուրիշ անաձև ակցիոն պոստուլատ չկա։ Էս է։ Ես ուրիշ բանաձև չգիտեմ։ Պատգամավորները պիտի հասկանան, որ այդ մարտը աղետ է, չարիք է Հայաստանի համար։ Բոլորը հասկացին, երբ հարցնում ենք, ասում ենք՝ «Լավ, յատ օրինակ դելեք, երբ այդ մարտը ինչ-որ լավ բան է արել երկրի համար, ինչ-որ հաջողություն ունի, ինչ-որ առաջընթաց է գրանցել»։ Ամենաշատ պաշտպանող էդի Չարմազանովները, Հալուստ Ոսկեբերանը եւ ուրիշները չեն կարողանում որևէ օրինակ դնել։ Ինչո՞ւ անհետեւ բաներ են խոսում։ Պետականաշինությունը զարգացնում է, այդ ինչ է զարգացնում։ Լուրջ եմ ասում։ Այդ ո՞նի շարքային ըստեղից մարդիկ չէին կարողանել են բաները ինչ դու արել ես, հաստատ վնաս չէին տա, տարածքներ չէին հանձնի, աղքատությունը չէին աճեցնի, պետական պարտքը։ Երբ Սերժիկը եկել է իշխանությունը, յուրաքանչյուրիս վրա եղել է մոտավորապես $500 արտաքին պարտք։ Հիմա $2200 արտաքին պարտքը յուրաքանչյուրի վրա միջին հաշվում։ 1.5 միլիարդից դառել է 7 միլիարդ արտաքին պարտք։ Այն դեր այդ փողերը, որ ստացել է, աղքատությունը ինչի աճել։ 380,000 մարդ ինչի արտագաղթ։ Ինչու նպատակային չի օգտագործում։ Կառավարիչ է, էլի, ծախողված կառավարիչ է, քո հոսակցություն չկա, էլի, քո հոսակցություն չկա։